Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Express հեռուստատեսության MMX երաշտական ծրագիրն է։ Սիրելի բարեկամներ, այսօրվա մեր MMX-ում մենք ունենք թանկագին հյուր, թանկագին ինձ համար, ձեզ համար, քանի որ երկիչը, որին այսօր կներկայացնենք և որի հետ ես հաճույք ունենամ զրուցելու, իմ վաղեմի ընկերը և մեր բոլորի կողմից իրոք սիրված և փնտրվող երկիչ Արմեն Ալոյանն է, որի ձայնին բոլորդ էլ ծանոթ եք, բոլորդ էլ սիրում եք նրա ձայնը, նրա կատարած երգերը, լինի դա համերգային ծրագիր, լինի դա որևէ մի ուրախություն, որևէ մի միջոցառում, Արմենը միշտ էլ իր երգեցողությամբ հայտնի և հատուկ է որևէ մի տեղ։ Եվ այսօր, սիրելի բարեկամներ, ուրախ եմ, որ նա մեզ մոտ մեր Էքսպրեսի տաղավարում հյուր է։ Ողջունում եմ Արմեն։ Բարև Արմեն ջան, ախիվ առաջ բարի երեկո։ Նորից նորից ողջունում եմ Էքսպրես հեռուստաժամի հեռուստատիտողներին, լավագույնն եմ մաղթում։ Էքսպրես հեռուստաժամը միշտ լավագույնն է մատուցել։ Առիթից օգտվելով կուզենամ շնորհավորել վերջերս տեղ ունեցավ Էքսպրես հեռուստաժամի 15-ամյա հոբելյանը, որին ես մասնակցում էի սիրով, սիրահարժար կամքով։ Մեր Արմենի համար ամեն ինչ կարելի անել, որտեղ նա տրամադրում է իր ամբողջ երանդը, ուժը բոլոր մեր արվեստագետների համար։ Շնորհակալություն։ Ողջունեմ բոլորիդ։ Այսօր կուզեի ինչ խոսել քո հայաստանյան, ուրեմն համերգային մեծ, ուրեմն բումի մասին, որը իրոք բում էր մեր սիրված տեղերից մեկում, որն է մարզահամերգային, ուրեմն այդ համալիրը։ Եվ նաև ինչու՞ չէ, այս ընթացքում բավականին նորություններ կունենաս, կուզեի, որ կիսվեիր մեզ հետ։ Նախ եւ առաջ վերջի քո տեսահոլովակներից խոսենք, որն է քո վերջի տեսահոլովակը, որ նկարահանել ես։ Վերջի տեսահոլովակ, ուրեմ, դա մինչև Հայաստան գնալն էր, ռեմիքս կոչվածներ, Հալալա, Հալալա երգ ունեի, որը ռեմիքս էր արվել, նա մի հատ իսպանա երգող կա, իսպանացի Կապովյանկո, որ այսօր մեծ ճանաչում ունի մեր հայերի մեջ, նրա հետ միասին զուգերք կատարեցինք ռեգետոն ստայլ մեջ, հա, դա էր վերջի տեսահոլովակը, բայց հիմա դրան փոխարինում է ամենավերջիները իմ համերգային, որը տեսահոլովակի վիճակով արդեն երկրորդն է ներկայացնում ենք մեր հեռուստատիտողներին, բոլոր հեռուստաժամերով ցուցադրվում է, YouTube կայքում տեղադրված այդ տեսահոլովակները, տեսահոլովակի տեսքով է համերգն է, բայց ընդհանուր համերգի, այսինքն համերգից առանձին երկեր, առանձին երկու մշակելի երկու երկ, որը նոր երկեր էր, դե մեր ծրագրի ընթացքում կարծում եմ մենք կդիտենք անպայման, անպայման, եւ երևի մեկ ամիս, երբ ամենաշատը մեկ ամիս ու կես դուրս կգա ամբողջ համերգի տեսագրությունը DVD-ի կարգով, DVD-ի տեսքով տեղյակ կլինեն հանրությունը։ Բրավո, ես արդեն մի փոքր հատված դիտեցի համերգից, ուղղակի սա շնորհավորենք է եւ քեզ եւ մեր Լոս Անջելեսյան երկիչների համար, որոնք հետզհետե գրավում են նաեւ հայաստանյան երկարվեստի, ուրեմն երկնակամարը, եթե կարելի այսպես ասել, որտեվ դժվար է, գիտես, երկար ժամանակ չլինելով Հայաստանում նորից գնաս, ներկայանաս եւ գրավես այն երկրպագուների սրտերը, որոնք վաղուց ի վեր լսում եւ սիրում են քեզ, քո երգերը։ Ինչպես եղավ, որ որոշեցիր Հայաստանում ներկայանաս այդ քո նոր երգացանկով։ Ես վերջերս ոնց որ նահանջել ենք, չեմ անում, ի՞նչ նա, չեմ անում, հետաքրքրություն չկա, թե ի՞նչ, նահանջողի դերում ենք, բայց որ նայում ես, սենց իրոք բարկանում ես, որ ինչ է սենց հանգիստ նստել, եթե կարողանում ես անել, ասել, ուրեմն արա։ Եվ համերգը, որ պիտի տեղի ունենար իմ մենա համերգը, առաջին մենա համերգս է, ես մենա համերգ չեմ ունեցել, համերգներ եղել է, ընդհանուր տղզար համույթի հետ, մի քանի երկոներով, բայց հատուկ մենա համերգ չի եղել։ Մենա համերգը անպայման ես որոշել էի, որ պետք է տեղ ունենա իմ հայրենիքում, որտեղ որ ես ծնվել եմ, Հայաստանում։ Եղավ դժվարություններ, որտեղ օվկիանոսից կտրում ես, գնում ես այն կողմ, և միայնակ ես, ամեն ինչ փոխված է, և սկսած վստահությունից, սկսած ամեն ինչից, դժվարություններ շատ կա։
Ներողություն, իսկ Հայաստան վաղուց չէ եղել, թե ես Հայաստան համարյա ամեն տարի գնում եմ, հիմա էլ արդեն Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացի եմ, citizen եմ։ Այդպես տարբերություն չեղավ քո աչքին, որտեղ ամեն տարի գնում ես։ Չէ, ապակերպը համարյա նույնն է մնացել, մի քիչ է փոխվել։ Ժողովրդի մտածելակերպը փոխվել է, իրոք կարելի ասել, որ փոխվել է, որտեղ ամբողջ աշխարհում ամեն ինչ փոխվում է, չի կարող նույնը մնալ։ Դա գովելի է Նիկոմից։ Սկսած համերգի ընթացքում նայում եմ ժողովրդը իրոք լավ այդ անդրսևորում լսում է, զվարթ է։ Չնայած իմ լսողները եկել էին հատուկ երկս լսելու, չեն եկել պարելու, որտեղ մեր համերգները մի տեսակ դառնում է տանցի, չէ ասել ռուսի, պարահանդես է դառնում, ոչ թե համերգ։ Գալիս են փոխանակ երկը լսել, մարդիկ չեն իմանում, պարողներին նայեն են, նստատեղերի պարողների մասին է, թե երգողին լսեն։ Ես համամտնեմ, որ համերգը պետք է համերգ լինի, գան երգը լսեն։ Իսկ երաժիշտները արդեն քո հետ աշխատած երաժիշտներին, թե նրանց հատ-հատ ընտրեցիք դու այդ համերգի համար։ Դա էլ է մեծ, գիտեք, այդ խոսքը ռիսկուսերն է, չէ։ Մեծ ռիսկի եմ դիմել և չեմ փոշմանել, որ այդ լավ երաժիշտներին եմ ընտրել, բոլորը ճանաչված, բոլորը պրոֆեսիոնալ, լավ երաժիշտներին բոլորն էլ։ Տեսալովակից պարզ կլինի, ովքեր են նվագում։ Արդեն ես տեսա, կարծում ժողովուրդը կտեսնի շատ-շատերին։ Իզուր չէի վստահել ու ես ինչ որ սպասում էի, առավել ևս ստացա երաժիշտներից շատ գոհ եմ։ Իսկ բեմի ձևավորումը այդ ամենը, դու մասնակցեցիր այդ ամենին, թե մարդիկ այն պրոֆեսիոնալ, որոնք անում էին։ Հատուկ պրոֆեսիոնալ մարդիկ այն, որ համերգներով են զբաղված, Արտուրը, ասում են Խալ Արտուր, ինքը երկրորդ տարումն էլ ունի, շատ լավ ազնվորություն է և նրանից էլ եմ գո։ Երևանում շատեր են, չէ՞ երկրորդ տարում։ Երևանում շատ։ Իրան Խալ Արտուր են ասում, իրան տենց են ճանաչում։ Ինքն էլ ուրեմն Հայաստանում հեռուստաժամ կա H2-ը, տեղ հատուկ ինքը մեկ ժամ ժամ ունի, ծրագիր ունի։ Ծրագիր ունի, տենց շոու ծրագիր ունի։ Երևանում համերգը նաև H2-ով ցուցադրել նրանք։ Անպայման։ Եթե որ պատրաստ լինի։ Իմ ուրեմն այդ բոլոր համերգի ռեկլամներ, ադվերտայզները, ուրեմն գովազները գնում էր H2-ով մեծ մասամբ։ H2-ի գովազն է եղել, երևի երկու ամիս գովազդեցին։ Դե մեծ համերգ էր, ուզես պետք է անես այդ գովազները։ Բրավո։ Իսկ երկերդ արդեն այստեղ պարզը որ ընտրեցիր և կուզեմ մի փոքր խոսել երգացանկի մասին, ինչ երկեր ընդգրկեցիր այդ ծրագրում և հետաքրքիր է, ինչպես էիր պատրաստում, նախապատրաստվում այդ համերգին, նկատի ունեմ երկերի առումով, ինչպես էիր ընտրությունդ կատարում, դժվար հարց է։ Շատ, առաջերտին դա էր իմ դժվարությունը, որտև գիտեք, իմ երգացանկում երգացակը բազմաժանր է։ Եվ կա մեր սիրողական երգերը, կա ժողովրդականը, կա էստրադան, ամեն ինչ կա իմ երգացանկում և դա դժվար է ինձ համար։ Մտածում ես տոկոսային հարաբերությամբ ինչը ինչքան լինի։ Մտածում եմ ինչ երգեմ, որ բավարարեմ մեր ժողովրդին։ Փառք տիրոջ այդ հարցը լավ լուծվեց, որտեղ մինչև համերգի կայանալը ես ուզում էի ձայնասկավառակ ունենալ նոր։ Երևի 3-4 երգ նոր երգեր ունեի։ Լրիվ նոր երգեր էին։ Լրիվ նոր երգեր և դրանք էլ ընդգրկվեց համերգած ցանկում։ Ես ուղարկել եմ երգի ցանկը, մեր Խաչիկ Սահակյանը կա, մեծ գործիքավորող, լավ երաժիշտ, լավ ճանաչում ունի Խաչիկը։ Գործիքավորումը արդեն այնտեղ արեց։ Հա, ես իրան եմ վստահել ու առաջի անգամ, ոնց որ ինձ մեկը ասում էր, պետք է անպայման Խաչիկին ասես, դե լսարանս մեծ է, լավ լսում եմ, ազգում եմ, որն է լավը, որը վատ։ Եվ իրոք չեմ փոշմանում, որ Խաչիկին տրամադրեցի այդ գեղեցիկ րոպեները, այդ իմ հոգսերը ես տվեցի Խաչիկին, որ ինքը զբաղվի այդ երաժշտական հարցերով։ Հետաքրքիր է, երգացանկի մեջ ինչ երգեր էին, մի քանի երգերի անուններ և հեղինակներ ովքեր էին։ Ուրեմն համերգի բացումը երգել եմ, երգի խորագիրն է, նմանը չկա։ Ո՞վ է հեղինակը։ Ուրեմն հեղինակը ես ծանոթացել եմ հենց Ամերիկայում, հիմա ինքը այստեղ է բնակվում, Սաթինիկ Թորոսյանը։ Գիտեք, ոնց որ հատուկ իմ համար գրի այդ աղջիկը։ Քո հակով, այսպես Երևանյան ասենք։ Չնայած իմ համար ով երգ է գրում, լսի ասում ոնց որ քո հակովն է, բայց երկու երգային Սաթինիկը հատուկ ինձ համար
նվիրել աղջիկը ասեմ։ Աշխատին ինձ համար այդ երկու երկրը նվիրեց, ես շատ գոհ եմ իրանից եւ համերգ ընթացքում էլ ես հատուկ նշել եմ իր անունը, որտեղ ինքը շատ արժանիքներ ունի։ Մի խոսքով այդ երկերը լավ ստացվեց ինձ մոտ։ Բրավո։ Պաստորեն 3-4 երկ նոր երկեր պրեմիերա եղավ Հայաստանում, առաջ անգամ այնտեղ կատարեցի։ Հա, առաջ անգամ կատարվեց։ Մնացածն էլ իմ լավագույն երկերն ա եղել։ Մոտավորապես 24 երկ։ 24 երկ, 2 ժամ 40 րոպե ամեկնատը եղել առանց ընդմիջման։ Առանց ընդմիջման։ Ընդմիջումը եղել է ամենաշատը 3-4 րոպե, մինչև 3 անգամ եւ հագուստ եմ փոխել։ Այդ ընթացքում երաշտական գործ։ Մեզ հետ մասնակցում էր Արտյոմը կա Բեղնաշոյի։ Արտյոմ Մարկոսյան։ Մեծ կոմեդի, հա։ Արտյոմը զբաղացնում էր։ Ասում եմ գեղեցիկ զբաղացնում էր կատակներով, բայց մինչև ես վերադառնում եմ։ Բրավո։ Արդեն որ արդեն համերգի վիդեոն տեսնեն, բարձ կլինի բոլորին։ Բրավո։ Արմեն, կարծում եմ ճիշտ տեղին է, դիտենք մի երգ այդ համերգից, որից հետո կշարունակենք մեր զրույցը։ Հետ սիրով։ Սիրելի բարեկամներ, դիտենք այն երգը, որով Արմենը այդ համերգի բացումն է կատարել, եւ որից հետո կշարունակենք մեր զրույցը։ Sure.
Դե ինձ սիրելի բարեկամներ, դիտեցիք այդ երգը, ինքներդ արդեն վստահ եմ, որ հասկացաք, թե որքան հետաքրքիր ու լի համերգ է եղել, էլ չեմ ասում ժողովրդի, ուրեմն այդ մթնոլորտը համերգային դահլիճում, տեսակ ինչ ուրախ ու որքան մարդ կար այդ օրը դահլիճում, լեփլեցում դահլիճ, ողջունում էր Արմեն Ալոյանին. Արմեն, շնորհավորում եմ այդ համերգի համար, ճիշտ է, բավականին ժամանակ է անցել, բայց տեղին է շնորհավորել, որտեղ առաջի անգամ եմ դիտում այս համերգից այդ հատվածը, եւ կարծում եմ դեռ շատ ու շատ համերգներ կունենաս թե Հայաստանում, թե արդեն աշխարհի տարբեր բեմահարդակներում, որտեղ հայերն են ապրում եւ սպասում քո երգին։ Կան այդպիսի, ուրեմն, պլաներ, ասեմ, նախագծեր, ոնց որ ձեր ասածը, ոնց որ ասեցի, կա այս համերգը իր հաջողություններն է ունենալու, արդեն ես ասում եմ, որտեղ շատ ազանգեր արդեն գալիս, հրավերներ արդեն կարող ես ներկայանալ, DVD-ն ուղարկելով մարդիկ արդեն կհասկանան ինչ ասում։ Բայց ասեմ, ես բնակվում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, առաջերտին ես ուրախացնելու եմ Լոս Անջելեսի Ամերիկա բնակ մեր հայերին, նրանց ուրախությունները երգել եմ, պետք է երգեմ իմ պարտականությունն է եւ իմ կյանքը։ Իմ կյանքն է, դա իմ զբաղմունքն է։ Երկիչի կյանքն է, ինչ խոսք։ Ու դրանից հետո արդեն համերգները, հրավերգները կլինի, նորից մեծ սիրով պետք է մասնակցեմ, որտեղ ասեմ, համերգն է դա մի ուրիշ հաճույքա արվեստագետի երկողի համար, Արմեն ջան։ Այո, սկսած ծափերից, սկսած քո պարտականությունից, որ պարտավորված ես, որ բեմի հաճույքը լրիվ։ Բեմի հաճույքը, ասեմ, դա մի ուրիշ հաճույք է։ Հարսանի կամ բեմը, դա ուրիշ է։ Նայել պարտավորվածություն կա, պատասխանատվություն կա, որ մարդկանց լավ պետք է ուրախացնես ամեն ինչ տեղը տեղին, բայց համերգը դա մի չեմ կարող անբացատրել։ Բարձրաստիճան պատասխանատվություն եւ բարձրաստիճան հաճույք։ Այո, այո, երկուսը միտեղ։ Այո, իրոք, երկուսը միտեղ։ Համերգին ձայնակցում էին նաեւ քեզ, երկողներ կային, որ ձայնակցում էին, Լոս Անջելեսից էին, թե Հայաստանից էին ունեցել, վոկալիստներ են ունեցել 4 հոգի։ Քեզ հետ տարար Ամերիկայից։ Չէ, բոլորը, ես միայնակ ես եմ ստեղից եղել, բոլոր անձնակազմը Հայաստանից, երկու տղա են վոկալիստ, երկու աղջիկ, ասեմ, որ մեկն է ճանաչված, Տիգրան Պետրոսյան կա երկող։ Ահա, Տիգրան Պետրոսյան, գիտեմ։ Լավագույն էստրադային երկող է։ Ես որ գնացինք իրեն հրավիրելու, քիչ կասկածում եմ, ասում եք կարող է, որպես վոկալիստ մեկ վոկալ չգա երգի, հնարավոր է, որտեղ ինքը երգող է, ասեց մեծ սիրով, Արմեն ջան, քեզ հետ կմասնակցեմ այդ համերգին, եւ նրանից էլ շնորհակալ։ Եվ աղջիկներ էին։ Հա, երկու աղջիկ էին, երկու տղա, մի վոկալիստն էլ իմ քերու թորն է, նա երգում է Թովմաս Պողոսյանի մոտ, հա, լավ երգող է, մեկ տարի առաջ եկել էր Թովմաս Պողոսյանի հետ Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Երկու տղային վոկալիստները, երկու աղջիկ։ Բրավո, բրավո։ Արմեն, այնտեղ հանդիպումներ եղան հերոստատեսության տարբեր, ուրեմն, ալիքներում, հրավերներ եղան, զրույցներ եղան հերոստատեսության։ Հատուկ այնց եղել է զրույցը Երևան հերոստաժամը կա։ Ես չեմ հարցնում, արդյոք հարցնում է, սիրեցիր Հայաստանը, չգիտես ինչպես տեսար Հայաստանը։ Դե ուրել գնաց հարցնում են։ Եղել է Երևան հեռուստաժամով եմ ուղիղ եթեր ունեցել, H2-ով եմ ունեցել ուղիղ եթեր, ուզում եմ հիշեմ, էլի կար հեռուստաժամ, ռադիո տունել եմ գնացել, ընդեղ ռադիո հաղորդում է եղել, ժամանակը շատ քիչ էր։ Եվ այդ հարցերը միշտ տալիս էին, ու հետա ինչ էիր պատասխանում, եթե ես նույն հարցը տամ, ինչպես տեսար Հայաստանը քո աչքերով, նկատի ունեմ մշակույթային կյանքը, նկատի ունեմ Երուսեռը, որտեղ ես ինքս մեծ ուրախություն ապրեցի այս անգամ, որ գնացի Հայաստան, որտեղ շատ-շատ հետաքրքիր տեսա կյանքը մշակույթային, չգիտեմ ինչպես դու տեսար։ Արմեն ջան, ես հիմա մի նշանակություն ունեմ, վատը ասելով լավը չի լինի, դեռ չես հասնի։ Իրոք, հիմա իմ մեջ միշտ ասում եմ, որ դա հարցնում են, ոնց ես, մեկը ասում ես ոչինչ, ասում ես ինչ ես ոչինչ ասում, ասա լավ եմ, ասա լավ, ասենք լավ, որ լավ լինի, թերություններ կա, բոլորս էլ գիտենք, այսօր արդեն հերոստա ալիքներից, հենց գլխավոր մեր հայկական ալիքներից ասում ենք, որ կա ինչ-որ բաներ, որ պետք է շտկվի, սկսած երաժշտությունից, սկսած արվեստը, մի խոսքով լրիվ
100% հանուշ չի։ Բոլորս գիտենք, թե ինչ ակտիվ է, շատ ակտիվ է։ Ակտիվ, ոչ մի ժամանակ sense ակտիվ չի եղել։ Օրինակ ես մի քանի դասական ուրեմն երաժշտության միջոցառումներ եղամ, մեծ հաճույք ապրեցի, ու գիտես ինչն է լավ, որ տարբեր երկրների հայեր էին մասնակցում են հայաստանյան միջոցառումներին։ Մի խոսքով, լավն էլ կա, վատն էլ կա։ Լավն էլ կա, ամեն տեղ էլ նույնն է։ Այսօր կյանքն է դադարել։ Ինչ խոսք։ Վերջին անգամ, երբ ես կրկեցի, ուզեցի ասել մի գնա, թվում էր կդիմանա, թվում էր թե ուժուն է, բայց վերջին անգամ, երբ ես գրկեցի, ուզեցի ասել մի գնա, սիրտս կնե վաղուց, որ տանջվում է սիրուց, ուշադի իզնասի ամեն ինչ թող, մեղադրեց սրտի սար դու ասեց, չեմ թող մի գնաս ինձանից հեռու, ինձ պետք է սաղ դու մի այնու, սիրտաս
Armen ջան, անչափ շնորհակալություն եմ հայտնում այսօրվա համար։ Իրոք, ինչքան էլ խոսանք, բայց հեռուստատեսային ժամանակը բերում է իր ուրեմն սահմանների մեջ է մեզ պահում։ Եվ կցանկանամ, որպեսի ապագայում էլ ունենաս այդպիսի մեծ համերգներ, լինի Հայաստանում, լինի Ֆրանսիայում, Ռուսաստանում կամ որևէ մի տեղ, որտեղ հայությունը նորից եմ ասում, սպասում է քեզ։ Իսկ ես գիտեմ, ամեն ուրել քեզ ջերմ են ընդունելու, որտեվ երգդ սիրում են, ձայնասկավառակները ամեն ուրել կա, մարդիկ լսում են քո երգերը, եւ դա աստված, որ կենթանի համերգդ տեսնեն, որտեվ դա լրիվ ուրիշ հաճույք է նաեւ լսողի համար։ Համերգ լսելն մի գերագույն հաճույք է, ոչ միայն կատարողի, այլ նաեւ լսողի համար։ Այնպես որ մեծ-մեծ հաջողություններ եմ ցանկանում։ Մենք էլ քանի կանք պատրաստ ենք ծառայենք մեր մշակույթին եւ քո նման լավ բարի երկիշներին, մշակութային գործիչներին։ Կեցես, կեցես։ Մինչեւ այսօրվա գործնեության համար եւ ինքդ էլ ասացիր, որ ուրախանում ես, երբ որ մարդկանց բարիություն ես պարգևում, երկես պարգևում, լինի դա հարսանիք, լինի խնջույք որևէ, լինի որևէ մի հասարակական միջոցառում, ինչպես մեր միջոցառումին եկար եւ գեղեցկասիր քո ելույթով, լինի նաեւ մեծ կամ փոքր համերգ բեմահարթակ։ Կեցես, կեցես, շատ ուրախ։ Եվ վերջում մենք տրադիցիա ունենք, ավանդաբար երկիշներին խնդրում, որպեսզի իրենց մաղթանքը, եթե կարելի է, երկով կամ երաժշտությամբ անեն, այս դեպքում դու, քանի որ երկիչ ես, եթե հնարավոր է, որևէ մի պատգամ մեր հեռուստադիտողին, հատկապես երիտասարդներին, որտեվ նրանք դրա կարիք ունեն։ Իմ մաղթանքը անձամբ իմ ժողովրդին եւ ինձ աղոթում է, ով Տեր Աստված այս փուճ աշխարհում, որ չմնա թեկուս մի հայ օտարափերում, դու իմ դարդը չես հասկանա, լալիս է բարդին, սպասում ինչ են դիմանա, պատմում է հանդին, հերու թողած տուն և ընկեր քաղաքն իմ անգին, կարոտներս գինուն խարանած, թաղցում եմ կարգին, ու ես հիմա բարդու ընկեր, չունեմ հանգիստ քուն, դարձել եմ ես թափարական օտարափերում, ու մենք հիմա բարդուն ընկեր, չունենք հանգիստ քուն, դարձել ենք մենք թափարական օտարափերում։